Իջևանն իր անվանը համահունչ միշտ օթևանը եղել քաղաքով անցնող ճամփորդների համար։ Վերջին տարիներին քաղաքը նաև բնակության զգացողություն է տվել 2023 թվականի Ղարաբաղյան հակամարտության հետևանքով իրենց բնակավայրերից տեղահանված եւ այստեղ հաստատված բազմաթիվ ընտանիքների։ 19-ամյա Ալեքսի Իջևանին կապող ճանապարհը սկսվել է հենց այդ ժամանակ, երբ հազարավոր արցախցիների նման նա եւս ստիպված է եղել լքել տունը եւ անորոշության մեջ քայլել առաջ։ 2023 թվականին սկսվեց պատերազմը, մենք ստիպված եղանք հանգամանքներից ելնելով լքել Արցախը ու առաջին անգամ մենք ընտանիքով եկանք Իջևան։ Ժամանակի ընթացքում ընտանիքի անդամները մեր տեղափոխվեցին Աբովյան, այնտեղ աշխատանքի պատճառներով։ Իսկ ես, քանի որ այդ կար ժամանակահատվածում, շատ սիրեցի Իջևանը, մարդիկ շատ բարի են, անմիջական, օգնող ամենակարևորը, եւ որոշեցի, որ իմ կյանքի ճանապարհը, իմ նոր կյանքի էջը սկսեմ Իջևանում եւ զբաղվեմ իմ ամենասիրելի գործով, երգով։ Մարդկանց մեջ շատ եմ սիրել իրանց հոգատարությունը, երբ որ մտնում են քո դրության մեջ, շատ բարի մարդիկ են, մեր Իջևանում ապրող մարդիկ։ Ալեքսը որոշ ժամանակ անց արդեն հարմարվել է նոր միջավայրին։ Իջևանի եւ Արցախի բարբառների միջև առկա ընդհանրությունները նրան հնարավորություն են տվել արագ յուրացնել տեղական խոսքը, իսկ մարդկանց վերաբերմունքը ավելի հեշտ ինտեգրվել քաղաքային կյանքին։ Իջևանի բարբառը շատ հեշտ եմ սովորել, ընդամենը 2-3 օրում լրիվությամբ արդեն տիրապետում է Իջևանի բարբառին, որտեվ ինչն է կարևոր, եթե դու սիրում ես այդ քաղաքը, սիրում ես մարդկանց, ուրեմն բարբառներ ես արդեն քո համար շատ հեշտ է սովորել։ Բարբառներ եմ շատ սիրում Իջևանի ու շատ շուտ է սովորել եմ։ Քիմեմ, կյալիսեմ, կյալդեմ, քյալդեմ, դրանք շատ նման է, դրանք են շատ նման մեր Արցախի բարբառին։ Բրախի։ Շատ եմ սիրում այդ բառը։ Ամեն օր, երբ որ արթնանում ենք, մի նոր դժվարություն է լինում, ու այդ դժվարությունը պետք է հաղթահարես միայնակ։ Ու իմ իմանալով ճիշտը միայնակ հաղթահարելն է դժվարությունը, որպեսզի զգաս ինչ է դժվարությունը։ Այդպես ավելի ես հասկանում դժվարության, այսպես ասած արժեքը, կարևորությունը, որ դու հաղթահարում ես։ Ալեքսը սովորում է քոլեջում, աշխատում եւ շարունակում զբաղվել երաժշտությամբ։ Երգը նրա համար պարզապես հոբի չէ։ Նա կատարում է տարբեր ժանրերի ստեղծագործություններ, փորձելով յուրաքանչյուրում արտահայտել իր զգացողությունները եւ փորձառությունը։ Իմ երազանքն է մեկն է՝ լինել բեմում եւ վերջ։ Ես ինձ մենակ այդտեղ եմ տեսնում։ Երգում եմ այնպիսի երգեր, որոնք վստահ լինելով, որ մարդկանց կողմից կսերվի այդ երգը եւ մարդիկ շատ ուշադրությամբ կլսեն իմ կատարումը։ Իմ երազանքներից մեկն է, որ այս իմ երգի ճանապարհին ինձ լիներ, այսպես ասած, մի օգնող մարդ, հովանավոր, ով կլիներ իմ կողքին եւ ինձ կօգներ իմ երգի ճանապարհին, միշտ կլիներ ինձ հետ։ Երգը ես դեռ փոքրուց եմ հասկացել, որ իմն է, որ երբ որ փոքր էի, միշտ այդ տարիքից էի երազում, նպատակ ունեի, որ ես պետք է իմ երգով առաջ գնամ, առաջ շարժվեմ։ Իմը մեծ բեմերն են, որ միշտ երազել եմ, բայց քանի որ ես աշխատում եմ այս պահին եւս իմ նպատակի ուղղությամբ, իմ երազանքի ուղղությամբ, ես վստահ եմ, որ մի օր անպայման կհասնեմ իմ նպատակին։ Բիզդ մարջանը շարեցիր, հակված սերս մարեցիր, սիրու ձերից ուր գնամ, անուշ քունս կորուցի, աչքը տունքը տալ շրթունքը ծիր սոհոքիս գերեցիր, ես քեզ իմատա